Շնորհակալ եմ շատ, հարգելի գործընկերներ, ցանկանում եմ մի տեսակ այս լարվածությունը մի կողմ տնենք ու հանգիստ քննարկենք, տեսնենք ինչ ենք անում։ Շատ լարված եք Տիկին Թովմասյան, կարծես այնպես խմբակցության կարծիքը գիտեք, դրա համար լարված եք այս հարցի շուրջ, բայց կխնդրեմ ավելի կառուցողական զրուցենք։ Ես կոնկրետ բովանդակությանը չեմ անդրադառնում, ումա վերաբերվում, վերագրողի վերաբերվում падգամավորի մյուսին բովանդակությանը չեմ անդրադառնում, բայց ելնելով են կանխավարկածից, որ դուք նշեցիք, տես դուք մատնանշելու եք այս ամշտական հանձնաժողովի կազմումը, դրա համար չեք ընդունում այս ժամանակավոր էթիկայի հանձնաժողովը, ես կասեմ հետևյալը, տեսեք, ըստ ԱԺ կանոնակարգ օրենքի հանձնաժողովը կազմվում է խմբակցություններում падգամավորների համամասնությամբ, այսինքն ձեր առաջարկած 5 հոգանոց խմբում հնարավոր է, որ մեծամասնության քանակությունը ավելի շատ լինի։ Ու այստեղ այս կանոնակարգով եթե առաջնորդվենք, մեծամասնության գործունեությունից է կախված լինելու թե որոշումների կայացումը, թե առհասարակ կենսունակությունը տվյալ հանձնաժողովի աշխատանքի։ Եթե օրինակ մեծամասնությունը որոշի չմասնակցել, ուղղակի հանձնաժողովի նիստերը չեն կայանա, ու այսպես այդ 2 ամսվա ժամկետը ուղղակի կխափանվի եւ ընթաց չի ունենա այդ հանձնաժողովը որևէ որոշում կայացնելու։ Այսինքն գործնականում էլ եթե նույնիսկ հիմա համաձայնություն տրվի, հետագայում աշխատանքը պատկերացնելը զուտ գործնական մասնենք պատկերացնում չի լինի։ Իսկ ինչ վերաբերվում է այս Պանդորայի աղքատացուն, տեսեք, այսօր մենք նույնիսկ դատախազի հարցերի քննարկման ժամանակ ենք ասում, տեսեք, դուք հորդորեցիք, որ պարոն Վարդանյանը խմբակցության նիստին խոսի падգամավորների հետ, որ նման բառապաշարով հանդես չգան, մենք մեր կողմից հորդորեցինք, որ դուք էլ ձեր խմբակցությունում խոսեք ձեր կողքի նստած падգամավորի հետ, այսինքն եթե մենք գնանք այս բանով, անընդհատ կկազմենք էթիկայի հանձնաժողով, անընդհատ մեծամասնությունից կախված կլինի էթիկայի հանձնաժողովի գործունեություն ու փոքրամասնության համար հետևաբար այս դեպքում հաստատ որոշումների կայացումը այսպես հաճելի ու օգտակար չի լինի այդ իսկ պատճառով միայն հաշվի առնելով այս գործընթացը նաև ես ձեզ խնդրում եմ այս փուլում զերծ մնալ ժամանակավոր հանձնաժողովի կազմումից եւ դուք գիտեք որ մշտական հանձնաժողովի պարոն Մինասյանն էլ կփաստի որ պարիտետային սկզբունքով է լինելու մշտական հանձնաժողովի անդամների քանակությունը քննարկումներին ես եւս իմ կողմից հրավիրում եմ ձեզ մասնակցելու որպեսզի ավելի համապարփակ քննարկումներ ունենանք արդեն այդ հանձնաժողովի գործունակությունը, գործունեությունը եւ չափորոշիչները հենց հիմա էլ մշակվում են, շուտով կլինեն, այնպես որ չշտապենք ու առաջ չընկնենք, այս փուլում զերծ մնանք ժամանակավոր հանձնաժողովի կազմից։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։